Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ իմ YouTube-յան ալիքում, և եթե առաջին անգամ եք դիտում այս վիդեոները կամ պատահաբար բաժանորդագրված չեք ալիքիս, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, քանի որ այստեղ դուք կգտնեք ամենօրյա հետաքրքրագույն աստղաբանական կանխատեսումները, խորհուրդները, նաև այլ շատ կարևոր ինֆորմացիաներ եւ օգտակար ինֆորմացիաներ, որոնք ձեր կյանքը կդարձնեն ավելի հաջողակ եւ արդյունավետ։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ներկայացնեմ հուլիսի 26-ի եւ 27-ի աստղաբանությունը, կանխատեսումները եւ լուսնային օրացույցը։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ դեռևս հուլիսի 25-ին երեկոյան լուսինը մուտք է գործել արդեն կարիճ աստղակերպը, սակայն ես պետք է ձեզ զգուշացնեմ, սիրելի բարեկամներ, որ հուլիսի 25-ի երեկոյան Երևանի ժամանակով ժամը 19:05-ից մինչև 20:55 րոպե լուսինը գտնվելու է, սիրելի բարեկամներ, ազատ ընթացքում։ Այսինքն լուսինը մեզ մոտ գտնվում է կշերք և կարիչ համաստեղությունների եզրագծում և որևիցե հարաբերակցություններ չի կազմում այլ մոլորակների հետ։ Նրա հիշեցնեմ, որ նրա վերջին հայեցողությունը Չարաբաստիկ Պլուտոն մոլորակի հետ քառակուսին էր, ահա այս քառակուսին լուսնի և Պլուտոնի, որը դուք այժմ տեսնում եք ձեր էկրաններին, որը տեղի էր ունեցել 19:05 րոպեին, հուլիսի 25-ին 19:05 րոպեին։ Եվ այնուհետև լուսինը որևիցե այլ մոլորակների հետ հարաբերակցություններ չի կազմում և այդ պատճառով արդեն իսկ հուլիսի 25-ի երեկոյան մի պլանավորեք ինչ-որ կարևոր հանդիպումներ, գործարքներ կամ ինչ-որ նոր գործունեության սկիզբ, որովհետև սովորաբար, երբ լուսինը գտնվում է ազատ ընթացքում, որևիցե գործ, որևիցե ծրագիր իր ավարտին չի հասնում կամ հասնում է մեծ դժվարություններով, եթե անգամ հասնում է ավարտին, ապա դա մեծ դժվարություններով է տեղի ունենում։ Ես հիշեցնեմ, որ բազմից եմ անդրադարձել իհարկե այդ թեմային, որ Հայաստանի Հանրապետության նատալ քարտեզում, այսինքն այն անկախության օրը, որ մենք նշում ենք, սեպտեմբերի 21-ին 91 թվի հանրաքվեյով հրճակված այդ անկախությունը, ահա այդ օրը լուսինը ևս գտնվում էր ազատ ընթացքում, այսինքն այդ պահին, երբ ծնվեց այդ հանրապետությունը, երրորդ լուսինը ազատ ընթացքում էր, և դա նշանակում է, որ փաստացի որևիցե գործ, որևիցե նպատակ, որևիցե ծրագիր իր վերջնական ավարտին չի հասնում և այսպես օդում կախված է, կարծես թե, մնում և չի ստանում դրական, համենայն դեպս չի ստանում դրական հանգուցալուծում։ Այնպես որ այդ հուլիսի 25-ին երեկոյան 19:05-ից 20:55 որևիցե կարևոր գործ, խոսակցություն այսպես մի ձեռնարկեք, և նաև դա վերաբերվում է փոխանցումներին, գումարների փոխանցումներին, բանկային գործարքներին և այլը։ Եթե օնլայն եք անգամ կատարում, դա բարդություններով կընթանա։ Եվ հուլիսի 25-ին արդեն, սիրելի բարեկամներ, երեկոյան 20:55 րոպեին, 20:55 րոպեին լուսինը հայտնվում է կարիճ աստղակերպում և այլ հարաբերակցություններ արդեն այդ այլ մորակների հետ չի կազմում։ Բավականին լարված է լինելու, սիրելի բարեկամներ, հուլիսի 25-ի լույս 26-ի գիշերը, որովհետև այդ գիշեր մենք ունենալու ենք 2:06 րոպեին, սիրելիներս, լուսնի և արեգակի քառակուսի, լարված մոլորակային հարաբերակցություն է համարվում քառակուսի հայեցողությունը լուսնի։ Ահա 2:06 րոպեին այստեղ մենք տեսնում ենք լուսնի և արեգակի
լարված հարաբերակցություն, ուրեմն երկու աստիճան առյուծ, գիտեք, որ արդեն իսկ հուլիսի 23-ին Արեգակը մուտք է գործել առյուծ, և լուսինը հայտնվելով նրա այսպես քառակուսի կազմող նշանի մեջ, այսինքն կարիճում, երկու աստիճան կարիճում կազմում է քառակուսի. Սա շատ լարված հարաբերակցություն է, սովորաբար լուսինը խորհրդանշում է մեր էմոցիաները, մեր ներաշխարը և Արեգակը մեր գիտակցությունը և մեր էներգիան, մեր եսը, երբ նրանք երկուսը հայտնվում են քառակուսի հայեցողության մեջ, որ դուք այժմ տեսնում եք ձեր էկրաներին կարմիր գծագրված, դա նշանակում է, որ կոնֆլիկտ է առաջանում ձեր գիտակցության և ենթագիտակցության միջև, այսինքն այսպես գիտակցություն այլ ուղղությամբ է գնում, ենթագիտակցությունը մեկ այլ ձգտումներ ունի և էմոցիոնալ լարվածություն է առաջանում, հնարավոր է մղձավանջային երազներ հուլիսի 25-ի լույս 26-ի գիշերը։ Եվ հենց այդ ժամին հուլիսի 26-ի 2:06 րոպեին ձևավորվում է լուսնի առաջին քառորդը, այսինքն լրվում է լուսնի առաջին քառորդը, դուք կարող եք արևմուտքում տեսնել լուսին, եթե եղանակը իհարկե անպամած չլինի, կարող եք տեսնել և կհամոզվեք, որ լուսնի մահիկը արդեն բավականին մեծացել է։ Լուսինը աճող է, հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ մինչև օգոստոսի 1-ը լուսինը աճող է լինելու մեզ մոտ։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ հուլիսի 26-ը բավականին լարված օր է մեզ մոտ լինելու, սիրելի բարեկամներ, քանի որ լուսինը հարաբերակցությունների մեջ է մտնում չար մոլորակների հետ, սկզբում Սատուրն մոլորակի հետ, հուլիսի 26-ին առավոտյան 8:30 Երևանի ժամանակով տեղի ունենում այդ լարված հարաբերակցությունը ճիշտ է, հարաբերակցությունը լարված չէ, եռանկյունի է, որովհետև Սատուրնը այդ չարաբաստիկ սահմանափակումներ առաջացնող մոլորակ Սատուրնը գտնվում է 6 աստիճան ձկներում, իսկ լուսինը 6 աստիճան կարիճում, այնուամենայնիվ, քանի որ Սատուրնը ընդհանրապես համարվում է լուսատուների, այդում նաև լուսնի հակառակորդը, այսինքն սկզբունքներին հակառակ է գնում լուսատուների Սատուրնը, այդպես է ավանդական աստղաբանության մեջ, բնականաբար անգամ դրական հարաբերակցությունները լուսատուների և Սատուրնի մեզ մոտ համարվում են այսպես ոչ այնքան բարենպաստ։ Նո մի քիչ մռայլ է լինելու այդ առավոտը հուլիսի 26-ին և նաև ցերեկվա ժամերը ևս այնքան էլ բարենպաստ չեն, մի քիչ լարվածություն կլինի, ինչու, որովհետև հուլիսի 26-ին արդեն 15:05-ին լուսինը նաև 6 անկյուն է կազմում Մարս մոլորակի հետ։ Ճիշտ է, լուսինը գտնվում է կարիճ աստղակերպում, իսկ կարիճը դուք գիտեք, որ Մարս մոլորակի տիրապետության տակ է, այսինքն ռազմի, ակտիվության, էներգիայի, նախաձեռնության Մարս մոլորակի ազդեցության տակ է, և լուսինը իր լույսը տալով Մարսին, այսպես զորացնում է Մարսին, Մարս այժմ գիտեք գտնվում է կույս աստղակերպի 9 աստիճանում։ Առավոտը հատկապես անբարենպաստ է նաև այն տեսանկյունից, որ երբ լուսինը հայտնում է 6 աստիճան կարիճում, դա այսպես բավականին բացասական աստիճան է, սպանության աստիճան է, այնպես որ առավոտյան որևից է հուլիսի 26-ի առավոտյան որևից է կարևոր գործեր մի ձեռնարկեք և իհարկե ավելի բարենպաստ կլինի հուլիսի 26-ի օրվա երկրորդ կեսը, գոնը ժամը 3-ից հետո արդեն մի քիչ էներգետիկան կկարգավորվի, կբարելավվի, նաև ասեմ, որ առավոտյան լուսինը գտնվելու է իր անկման 3-րդ աստիճանում կարիճի, անցնելու է այդ աստիճանով, որը իհարկե խիստ թույլ դիրք է լուսնի համար և նա իր զորությունը կորցնում է։ Սիրելիներս, վերջին հարաբերակցությունը, որը կկազմի լուսինը հուլիսի 26-ին, դա երեկոյան 21:40 րոպեին Երևանի ժամանակով դիմակայությունն է Յուպիտեր մոլորակի հետ, 21:40-ին լուսինը կազմելու այդ դիմակայությունը, ուրեմն Յուպիտեր մոլորակի հետ, այժմ տեսնում եք ձեր էկրաններին այդ դիմակայությունը,
3 աստիճան կարիճ եւ 13 աստիճան ցուլ, ընդհանրապես 26-ի ընթացքում լուսինը ընթանալու է 1 աստիճան կարիճից, հասնելով մինչեւ 14 աստիճան կարիճը։ Եվ երեկոն բավականին այսպես ակտիվ դինամիկ է լինելու լիսի 26-ի, այդպես եմ ես տեսնում, որովհետև Յուպիտերը մեծ երջանկության մոլորակ է, մեծ բարերար մոլորակ է, և երբ նա փոխհարաբերությունների մեջ է մտնում լուսնի հետ, անգամ բացասական երանգով, այսինքն դիմակայությունը համարվում է լարված հարաբերակցություն, այնուամենայնիվ դրական զարգացումները ավելի հավանական են հունիսի 26-ի երեկոյան, բայց հնարավոր են ինչ-որ չմտածված ձեր կողմից քայլեր, այսինքն գումար ծախսելու ուղղությամբ կարող եք այդ հունիսի 26-ի երեկոյան ինչ-որ չմտածված, այսպես ծախսեր անել, գնալ առևտրի, գնալ մոլեր, որը որ իհարկե պետք է խուսափեք, եթե այդպիսի խնդիր ունեք, համենայն դեպս խուսափեք, այսինքն չմտածված շռայլությունը այդ մոլորակային հարաբերակցության առանձնահատկություններից է, Յուպիտերի և Լուսնի վատ հարաբերակցությունները այդպիսի հակում են ստեղծում, այնպես որ պետք է զգույշ լինել, եթե չեք ուզում այսպես ջրի պես ձեր գումարները ծախսվեն։ Այժմ անցնենք հուլիսի 27-ին։ Սիրելի բարեկամներ, հուլիսի 27-ին Լուսինը շարունակելու է իր ընթացքը կարիճ աստղակերպով, անցնելով կարիճի 14 աստիճանից մինչև 27 աստիճանը։ Եվ այստեղ հուլիսի 27-ը շատ ավելի իհարկե լարված օր է լինելու մեզ մոտ, քան հուլիսի 26-ը։ Ինչու, որովհետև հուլիսի 27-ին Երևանի ժամանակով 15:10 րոպեին, սիրելի բարեկամներ, Լուսինը կազմում է լարված դիմակայություն անսպասելի փոփոխություններ առաջացնող ուրան մոլորակի հետ։ 15:10 Երևանի ժամանակով, ահա։ Այժմ տեսնում եք այդ հարաբերակցությունը ձեր էկրաններին, Լուսնի և Ուրանի դիմակայությունը, սա խիստ լարված էմոցիոնալ շրջան է լինելու, սիրելի բարեկամներ, և անսպասելի զարգացումներ կարող է տեղի ունենան հուլիսի 27-ից հերեկվա ժամերին, այնպես որ զգուշացեք ճանապարհներին, զգուշացեք ճամփորդությունների ժամանակ, զգուշացեք ամեն տեսակ այսպես անսպասելի բարդ իրավիճակներից, անկանխատեսելի իրավիճակներից, այսպես շատ ռիսկային քայլեր մի կատարեք հուլիսի 27-ին, որովհետև դրանց հետևանքները կարող են լինել խիստ անկանխատեսելի, ուրանը երբևէ հստակ ինչ-որ լուծումներ չի տալիս որևիցե իրավիճակում, այլ այսպես նման է ռումբի, որը կամած-կամած այսպես հաշվում է, հետ հաշվարկ է անում մինչև պայթյունը, երբեք չգիտես երբ ուրանը կպայթի։ Ճիշտ է, ուրանը ցուլ աստղակերպում և այժմ նա գտնվում է ցուլ աստղակերպի 22-րդ աստիճանում, թույլ է, բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ նրա ազդեցությունը անկանխատեսելի և հեղափոխական և կտրուկ ազդեցությունը, դա չի մեղմացնում նրա թույլ լինելը։ Եվ ասեմ, սիրելի բարեկամներ, որ միաժամանակ ինչով է բարդ այդ ժամը 15:10 րոպեին, միաժամանակ լուսինը կազմում է նաև լարված քառակուսի սև լուսնի հետ և ձևավորվում է այսպես կոչված տաո քառակուսի, որը այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին կանաչ գույնով գծանշած, այսինքն լուսին, սև լուսին, որը գտնվում է առյուծում հիմա, և ուրան։ Եվ սա շատ այսպես էմոցիոնալ լարված հարաբերակցություն, այսինքն մութ ուժերը կարողանում են ակտիվ ներգործել ձեր հոգևոր աշխարհի վրա, ձեր էմոցիոնալ աշխարհի վրա, առաջանում են զանազան գայթակղություններ և շատ անսպասելի խճճված բարդ իրավիճակներ, որոնք հաճախակի ձևավորվում են պարզապես սև ուժերի ինչ-որ բացասական ազդեցությունների հետևանքով, այսինքն հնարավոր է այժմ ավելի հեշտությամբ մարդիկ ենթարկվում ինչ-որ բացասական ազդեցություններ, այսինքն աճ, կնավս և այլն, պետք է զգուշանալ։
Հատկապես դա վտանգավոր են այսօր ինչ-որ մասսական վայրեր, որտեղ մարդիկ շատ են հավաքում, դա ուրանը դա հենց այդ հավաքներն է խորհրդանշում, ինչ-որ հասարակական ակտիվություն, իհարկե բավականին լարված իրավիճակ է ստեղծելու։ Եվ այնուհետև Լուսինը արդեն օրվա վերջում, սիրելի բարեկամներ, գնում է դեպի լարված հարաբերակցություն Մերկուրի մոլորակի հետ, որը գտնվում է ևս Արյուծ աստղակերպում։ Եվ այսպես Երևանի ժամանակով 23:50 րոպեին Լուսինը ձևավորելու է լարված այդ քառակուսին նաև Մերկուրի մոլորակի հետ, որը բարդացնելու է միջանձնային հարաբերությունները, այսինքն դժվար կլինի փոխըմբռնման գալ, իրար հասկանալ, ինչ-որ ընդհանուր հայտարարի գալ կամ վերականգնել հարաբերությունները, նաև բարդություններ ճանապարհներին և ընդհանրապես ամեն տեսակ խոչընդոտներ, վերնափոխադրումներում եւ այլն։ Մերկուրին արդեն իսկ աստիճանաբար դանդաղեցնում է իր շարժը, քանի որ գիտեք, որ օգոստոսի վերջին նա դառնալու է հետընթաց, արդեն դա պետք է զգացվի։ Միաժամանակ, սիրելի բարեկամներ, հենց այդ ուշ երեկոյան, հուլիսի 27-ին, Լուսինը նաև Եռանկյունի հարաբերակցություն է կազմում Նեպտուն մոլորակի հետ, այսինքն ինչ-որ ինֆորմացիոն հոսքեր տեղի կունենան այդ հուլիսի 27-ի ուշ երեկոյան, որոնք հնարավոր է դեզինֆորմացիա տարածվի, այսինքն կեղծ լուրեր տարածվեն, քանի որ Նեպտունը հաճախակի ստեղծում է խապկանքներ, այսինքն այնպիսի մոլորակ է, որը հաճախակի այսպես թյուրիմացություն է ստեղծում, մշուշապատում է մեր գիտակցությունը և դրանով այսպես մենք հիպնոզանում ենք։ Նիպտունը հենց հիպնոսի նաև նշան, այսպես մասսական հիպնոսի նման մի բան է, կարող ինչ-որ հայտարարություն տարածվել, ինչ-որ չգիտեմ, տեսանյութ տարածվել, որը այսպես մասսական գիտակցության վրա կազդի, բայց պետք է ստուգել այդ նյութի իսկությունը, որտեղ հնարավոր են կեղծիքներ զանազան։ Այնուհետև, սիրելի բարեկամներ, արդեն ուրեմն հուլիսի 28-ին, արդեն ուշ երեկոյան գիշերը, հուլիսի 27-ի լույս 28-ի գիշերը, նաև մեկ կարևոր ես հայեցողություն ձեզ ներկայացնեմ, դա Լուսնի և Վեներայի հայեցողությունն է, քառակուսի հայեցողությունն է, որը տեղի կունենա մեկանց 5 հուլիսի 28-ին, դեպ Լուսինը դեռ շարունակելու է գտնվել Կարիճ աստղակերպում, նաև հուլիսի 27-ի լույս 28-ի գիշեր Լուսնին շարունակում է իր ընթացքը Կարիճով, և ահա տեսնում ենք նաև Վեներայի և Լուսնի լարված հարաբերակցություն, որը կրկին էմոցիոնալ անկայունություն է առաջացնում, լարվածություն է առաջացնում, և առհասարակ է հուլիսի 27-ի լույս 28-ի գիշերը ևս խիստ այսպես մղձավանջային է լինելու, անկայուն է լինելու, ինչ-որ անորոշությամբ լի է լինելու, մեծ լարվածություն եմ ես տեսնում նաև այստեղ, նա մանավանդ, որ հուլիսի 28-ի վաղ առավոտյան 4:21 րոպե Երևանի ժամանակով արդեն մենք տեսնում ենք նաև Լուսնի և Պլուտոն մոլորակի, չարաբաստիկ Պլուտոն մոլորակի վեցանկյունը։ Եվ այստեղ կրկին մենք բախվում ենք այսպես այնպիսի իրավիճակների հետ, որոնք մարդկային վերահսկողությունից վեր են, այսինքն իրավիճակի վրա ազդում են ինչ-որ անդեմ ուժեր, Պլուտոնը դա այդ անդեմ ուժերն են, և այսպես շատ քիչ բան է կախված անհատներից։ Հուլիսի 28-ի 4:23 վաղ առավոտյան Լուսինը մուտք կգործի աղեղնավոր աստղակերպ։ Ահա Լուսինը աղեղնավոր աստղակերպում, որի մասին, սիրելի բարեկամներ, արդեն կպատմեմ հաջորդ վիդեոներում, այժմ ընդհանուր ներկայացնեմ Լուսինը Կարիճ աստղակերպում
ինչ է խորհրդանշում։ Լուսինը կարիճ աստղակերպում ընկած վիճակում է, որովհետև լուսինը փառավորվում է ցուլ աստղակերպի երեք աստիճանում, հատկապես կարիճի սկզբում լուսնի համար խիստ անբարենպաստ դիրք է, քանի որ անկում է ապրում, եթե փառավորվող մոլորակը նման է գահին բազմած թագավորի, ապա ընկած մոլորակը նման է մարդու, որ գահնկեց է արվում այդ գահից, կամ մի մարդու, որի տրամադրությունը շատ վատ է և նա ինքնաբերաբար փչացնում է նաև իր շրջապատող մարդկանց տրամադրությունը, այդպես է, չէ, եթե ուրախ մի որտեղ ուրախություն է տիրում, քեֆ ուրախություն է տիրում, այդպիսի վայր մուտք է գործում մի մարդ, որը վատ տրամադրությամբ է, վատ է տրամադրված, այսպես մռայլ է, բնականաբար այդ քեֆչիների ուրախությունն էլ պակասում է և նրանք սկսում են տխրել։ Ահա նմանատիպ իրավիճակում հայտնվում են մարդիկ, երբ լուսինը մուտք է գործում կարիճ աստղակերպ, քանի որ լուսինը մեծապես ազդում է մեր էմոցիոնալ դաշտի վրա։ Եվ հեքիաթներում այսպես կախարդ պառավի կերպարանք կա, լուսինը կարիճում նման է այդ կախարդ պառավին, միշտ այսպես ամեն ինչից դժգոհ է, անհանգիստ է, խանդոտ է շատ, լուսինը կարիճի միջած, ում լուսինը անհատական հորոսկոպում, եթե տեսնում եք լուսինը կարիճում, դա հենց այդ խանդոտության մասին է խոսում, թաքնված ուժեղ էմոցիոնալ ֆոնի մասին է խոսում, էմոցիաները այդ մարդկանց մեջ այսպես բլբլթում են, հնարավոր է նա դա ցույց չտա, բայց նրա մեջ այդ էմոցիաները եռացող ջրի պես կացային մեջ, ինչպես է ջուրը երում, այդպես էլ երում են այդ մարդկանց էմոցիաները, չնայած երբեմն ցույց չեն տալիս, բարդ դիրք է ամեն դեպքում, մեծ էմոցիոնալ լարվածություն է լինում, և ես պետք է ասեմ նաև հենց այդ դիրքի վրա տեղի ունեցավ այդ 88-ի երկրաշարժը, այնքան մեծ էր այդ լարվածությունը մարդկային և ընդհանրապես երկնակեղևին, որ այդպիսի զարգացում տեղի ունեցավ։ Դե հիմա իհարկե ես չեմ ուզում ասել, որ նմանատիպ իրավիճակում կհայտնվենք հուլիսի 26-ից 28-ը, բայց այնուամենայնիվ պարզապես որպես ինֆորմացիա եմ ձեզ հաղորդում, դա։ Եվ լուսինը կարիճում ինքը անբարենպաստ է միջանձնային հարաբերությունների կարգավորման համար։ Մի կողմից մենք ունենք մորակային կույտ Արյուծ աստղակերպում, տեսնում եք այստեղ Արյուծում գտնվում է Արեգակը, Մերկուրին, Սիրո մոլորակ Վեներան, նաև Սև լուսինը, և ահա այդ չորսը մոլորակի հետ լուսինը մտնում է լարված հարաբերակցությունների մեջ, և Արյուծը, և կարիճը վերաբերվում են ֆիքսված կամ կայուն աստղակերպերին, այսինքն մենք ունենք այդ խաչը, որը կոչվում է ֆիքսված կամ կայունության խաչ, որը կազմվում է ցուլ, արյուծ, կարիճ և ջրհոս աստղակերպերից, և ահա այդ խաչը, այդ խաչի մեջ մտնող կենդանակերպերը, նրանք վերաբերվում են անցյալին, այսինքն անցյալի հիշողություններ կարող է ձեզ մոտ արթնանան, և դուք անընդհատ այսպես լարված մտածեք, միգուցե ես սխալ վարվեցի, այսպես էր պետք անել, չէ, այնպես էր պետք անել, ինչու իմ կյանքը այսպես դասավորվեց, այսինքն անցյալի մասին ինչ-որ հուշեր, բացասական հուշեր կարող են ձեր մոտ արթնանալ, և հիասթափություններ, հուսահատություն, բայց իհարկե այդ ամենը շատ արագ կանցնի, երբ լուսինը մուտքը գործի աղեղնավոր և վերականգնվի մարդկային այսպես ենտուզիազմը, դրական տրամադրվածությունը։ Այժմ խոսեմ լուսնային օրերի մասին, սիրելի բարեկամներ, հուլիսի 26-ին Երևանի ժամանակով 14:22-ին լուսինը դառնում է 9 օրեկան։ Ահա 9-րդ լուսնային օրվա խորհրդանիշը չղջիկն է, սա գայթակղությունների օր է, սատանայական օր է լուսնային ամսում, կան այդպիսի բացասական օրեր, և վտանգավոր է
զանազան մոլորություններով, խապկանքներով և կեղծիքներով։ Այս օրը մարդիկ ենթարկվում են, ավելի հեշտ են ենթարկվում, այսպես բացասական ազդեցություններին, չի կարելի սունկ ուտել, որովհետև հավանական են այդ օրը թունավորումներ սնկից։ Պետք է ինքնամաքրվել, լավ է ներել ձեզ նեղացրած մարդկանց, այդ անցյալի հուշերը ես որ տանջեցի, հենց այդ նեղացվածությունը միջավայրից կարող է ձեր մոտ այսպես սրվել և լավ է այդ մարդկանց ներել։ Եթե այսօր կաթ թափեք, դա նշանակում է, որ սխալ եք ապրում, չի կարելի նաև հայելի ջարդել այդ օրը, 9-րդ լուսնային օրը։ Եվ հուլիսի 27-ին Երևանի ժամանակով 14-ն 18 րոպեին սկսվում է 10-րդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է շատրվանը կամ ջրի ակունքը, դա պասիվ օր է, շատրվանը կապված է մարդուն լցնող էներգիայի հետ, այսինքն մեր էներգետիկական պոտենցիալն է ցույց տալիս այդ շատրվան խորհրդանիշը, և այն ամենի հետ, ինչ որ նա ունի, այսինքն նաև ունեցվածք, ոչ միայն էներգիան, այսինքն հոգևոր պարունակությունը, նաև նյութական պարունակությունը մարդու կյանքի։ Այսօր պետք է ամրապնդել ավանդական արժեքները, ընտանիքը և ինքնազոհաբերվել, այսինքն շատ կարևոր այդ ավանդական արժեքների գնահատումը և ինքնազոհաբերումը հանուն այդ արժեքների։ Ցանկալի է շատ հեղուկներ օգտագործել և դրական է բոլոր ջրային միջոցառումները, լոգանքը դրական է, նաև ծոմ, այսինքն պետք է ջրային շատ այսպես մաքրում է ջուրը, քանի որ մաքրության խորհրդանիշն է, անընդհատ պետք է ջրային միջոցառումներ, ցանկացած ջրային միջոցառում բարենպաստ, իհարկե շոգ եղանակին բոլոր օրերին այդ միջոցառումները լավ են և լավ է նաև ծոմ պահելը 10-րդ լուսնային օրը, ինչ այլոց այն մարդիկ, ովքեր ծնվում են 10-րդ լուսնային օրը, նրանք պարտադիր պետք է ունենան շատրվանի ֆոնին նկար, եթե դուք ծնվել եք 10-րդ լուսնային օրը, անպայման ունեցեք այդպիսի նկար, և այդ նկարը պահեք ձեր մոտ կամ ձեր աշխատասենյակում կամ ձեր աշխատասեղանին, կամ պարզապես ձեր պահուսակում, որովհետև այդ նկարը ձեզ հաղորդելու է լրացուցիչ էներգիա։ Ահա այսքանը, ես նաև հիշեցնեմ, որ կարիճ աստղակերպը մարդկային օրգանիզմում խորհրդանշում է սեռական օրգանները, միզասեռական համակարգը, նաև հաստ աղիքը, և որևիցե վիրահատություն, որևիցե բժշկական միջամտություն այդ մարմնի մասերի հետ կապված խիստ անցանկալի է, դա գոտկատեղից ներքև գտնվող մարմնի մասերն է։ Նաև հետազոտությունները, որովհետև հնարավոր են ինչ-որ սխալ ախտորոշում։ Սիրելի բարեկամներ, այժմ ներկայացնեմ կենդանակերպի նշանների կանխատեսումները հուլիսի 26-ի և 27-ի համար։ Եվ այսպես, լուսինը հուլիսի 26-ին և 27-ին գերազանցապես գտնվում է կարիճ աստղակերպում, իսկ կարիճը դա ջրային նշան է և ֆիքսված նշան է, կայուն նշան է, այսինքն այս օրերը բարենպաստ են հատկապես ջրային նշանների համար, մասամբ նաև հողային նշանների համար, բացառությամբ ցուլերի և անբարենպաստ են հրեղեն և օդային նշանների համար, այժմ ավելի մանրամասն։ Սիրելի խոյեր, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը մի փոքր անբարենպաստ են լինելու, և այս օրերին բարձր է անկանխատեսելի զարգացումների հավանականություն, հնարավոր են էքստրեմալ իրավիճակներ, նաև ցանկալի չէ վարկեր կամ պարտքեր վերցնելը, որովհետև ճիշտ ժամանակին չէ կարող դրանք մարել։ Սիրելի ցուլեր, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը ակտիվ փոխհարաբերությունների օրեր են լինելու ձեր գործընկերների հետ
Եվ զուգ ընկերների հետ, սակայն կոնֆլիկտի մեջ մի մտեք ձեր մտերիմների հետ, այսինքն հատկապես կնոջ կամ ամուսնու կամ ընկերուհու հետ, որովհետև հետագայում դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Սիրելի երկվորյակներ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը ակտիվ աշխատանքային օրեր են լինելու, ինչ որ կարևոր աշխատանքային հարց է լուծվելու ձեզ համար, նաև առօրյա կյանքում կարևոր հարց է լուծվելու, բայց պետք է ուշադիր լինեք առողջությանը։ Սիրելի խեցգետիններ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը խիստ բարենպաստ օրեր են լինելու, և դուք այն անցկացնելու եք ձեր սիրելիների, երեխաների, այսպես ռելաքս, հանգիստ, շատ հաճելի և երջանիկ օրեր են լինելու, բարենպաստ են նաև բիզնեսի համար։ Սիրելի առյուծներ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը լինելու ընտանեկան օրեր, ինչ որ ընտանեկան խնդիրներ եք լուծելու, ձեր տան, ծնողների, երեխաների հետ կապված։ Սիրելի կույսեր, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը ևս բարենպաստ օրեր են, և դուք այն անցկացնելու եք ակտիվ շփումներում, հնարավոր են նոր ծանոթություններ և կարճ ճանապարհ։ Սիրելի կշերքներ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը խիստ բարենպաստ օրեր են լինելու, և այդ օրերին բարենպաստ է հատկապես ֆինանսական հաջողությունը, փող ստանալու ժամանակն է։ Սիրելի կարիչներ, հուլիսի 26-ը և 27-ը և մինչև 28-ի վաղ առավոտը ձեր օրերն են, խիստ բարենպաստ է, այդ օրերը նվիրեք ինքները ձեզ, ձեր արտաքին հմայքի բարելավմանը, ջեմ ֆինանսական հաջողության բարելավմանը, անձնական գործերի կարգավորմանը, և ունենալու եք մեծ հաջողություններ։ Սիրելի աղերնավորներ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը մի փոքր լարված օրեր են լինելու, զգալու եք միայնակություն, լքվածություն, սակայն մի հուսահատվեք, որովհետև շատ արագ դա կանցնի։ Սիրելի այծեղջյուրներ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը բարենպաստ են հատկապես ընկերական միջավայրում շփումների համար, երեխաների հաջողությունների համար, նաև ձեր երազանքների իրագործման համար։ Սիրելի ձկներ, սիրելի ջրհոսներին բաց թողեցինք, սիրելի ջրհոսներ, ձեզ համար հուլիսի 27-ը և 28-ը խիստ բարենպաստ օրեր են լինելու գործնական հաջողության համար, հատկապես ինչ-որ կարևոր գործնական հաջողություն եք ունենալու, որ երկար ժամանակ դուք սպասել եք այդ հաջողությանը, այդ իրադարձությանը, դա տեղի ունենալու, հնարավոր են գործնական կամ անձնական առաջարկություններ։ Սիրելի այծեղջյուրներ, այծեղջյուրներին ասեցինք, ջրոսներին ասեցինք, հիմա անցնենք ձկներին։ Սիրելի ձկներ, ձեզ համար հուլիսի 26-ը և 27-ը ևս խիստ բարենպաստ օրեր են լինելու, զանազան արտասահմանյան կազմակերպությունների հետ շփումները ակտիվանալու են, նաև անձանց հետ շփումները, արտասահմանցիների հետ շփումների օրեր են լինելու, նաև բարենպաստ է այդ օրերին ճամփորդել, սիրելի ձկներ, այնպես որ հավաքեք ձեր ճամփրուկները և հուլիսի 26-ին և 27-ին մեկնեք ճամփորդության։ Ահա այսքանը, սիրելի բարեկամներ, հուլիսի 26-ի և 27-ի վերաբերյալ, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյան հետ յութուբյան ալիքիս, կիսվեք այս վիդյոներով սոցցանցերում և գրեք մեկնաբանություններում, ինչպես են իրականացվում իմ կանխատեսումները անձամբ ձեզ համար։